Բարի օր, Ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը երեկուշ երեկոյան հայտարարություն է տարածել, որում անդրադառնում է Ադրբեջանի պաշտպանական գերատեսչության հաղորդագրությանը, այն հերթական սադրիչ ապատեղեկատվությունը համարելով։ Մասնավորապես Ադրբեջանի պաշտպանական գերատեսչությունը տարածել է հաղորդագրություն, ըստ որի հուլիսի 15-ին Հայաստանի զինված ստորաբաժանումները Գեղարքունիքի մարզի մարտական հենակետերից կրակ են բացել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Տեղեկությունը չի համապատասխանում իրականությանը։ Հայաստանի զինված ուժերը հրադադարի պահպանման ռեժիմը չեն հաղթել։ Հայկական ստորաբաժանումները անհրաժեշտության դեպքում իրականացնում են միայն հակառակորդին հակազդելու գործողություն, ասված է Հայաստանի պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ։ Քաշաթաղում մոտ 10,000 բնակիչ էր ապրում 120 գյուղերում 90-ականներին, թե Երևանից, թե մարզերից մարդիկ վերաբնակեցման ծրագրերով էին այնտեղ։ Այժմ 44-օրյա պատերազմից հետո դեռ ժամանակավոր կացարաններում են։ Կառավարությունից պահանջում են տուն և հողամաս, որ կարողանան նորից հող մշակել և անասուն պահել։ 3 փոխվարչապետն է ընդունել քաշաթաղցիներին, կառավարությունը լուծումներ կառաջարկի։ 3 կառավարությունում ընդունել ու լսել են քաշաթաղցիներին։ Պատերազմի հետևանքով տեղահանված ու Հայաստանում հաստատված քաշաթաղցիները մեկ շաբաթ առաջ գործադիրի շենքի առջև էին։ Կոնկրետ պահանջներով նրանք կամ փոխհատուցում կամ բնակարան էին պահանջում ոչ թե Արցախում, այլ Հայաստանում, այն բնակավայրերում, որտեղից որ 90-ականներին մեկնել էին Արցախ վերաբնակեցվող գյուղեր։ Կոնկրետ արձագանքը կլինի կառավարության որոշումի շաբաթից 10-ից, այն վաղ մենք եկեք հասկանանք վերջնական ինչ որոշումա տեղի ունեցել։ Մենք մեր առաջարկներ ենք ասել, իրանք իրանց առաջարկներ են ասել, ոնց որ թե իմի են գալիս, թե վերջնական ինչ կառավարության որոշում կլինի։ Շուրջ մեկ տասնյակ քաշաթաղցի է մասնակցել փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի հետ հանդիպմանը։ Ազատ Եղոյանն ասաց, առայժմ որևէ հստակություն չկա, կառավարությունը քննարկում է Արցախում վերաբնակեցված, ապա այնտեղից տեղահանված ընտանիքներին մինչև 10 միլիոն դրամ աջակցություն տրամադրելու հարցը։ Գումարը միայն տուն ձեռք բերելու համար է։ Իրենք առաջարկում են, որ բնակարանի հետ կապված մենք կարանք վարկ տրամադրենք, վարկի միջոցով այդ հարցը լուծվի, վարկի մի ինչ-որ հատվածը իրանք փակում են տոկոսներով, եթե դուք մեծ խնդիրներ եք ուզում լիցել, ուզում եք բան ինչ-որ մեծ տներ առնեք, որը մենք հնարավորություն չունենք ձեզ տալու, դուք արդեն մենասած վարկով կանեք, ինչ կանեք ձեր գործ, բայց բացառվում է Երևանը։ Քաշաթաղի 10,000 բնակիչ ունեցող շրջանը 120 գյուղ ուներ։ Մարդիկ Երևանից ու տարբեր մարզերից մեկնել էին հատուկ վերաբնակեցման ծրագրերով, զբաղվում էին հողագործությամբ, անասնապահությամբ, հիմա էլ ցանկանում են նույն գործով զբաղվել, միայն թե դուրս գան այսօրվա ժամանակավոր կացարաններից, գիշերօթիկներից։ Որ մենք Երևանում անելիք չունենք, մեզ պետք է տուն հողամասը, որպեսզի մենք մշակենք, ապրենք, մենք սովոր ենք հողը մշակելուն։ Հանդիպմանը մասնակցած քաշաթաղցիները ակնկալում են, որ գործադիրում չեն ուշացնի որոշումը։ Վարձով մնալուց լավ չի, կարող է ինձ չի բավարարում, բայց ես գտնում եմ, որ ճիշտ է դա։ Կոնկրետ ես ինձ չի բավարարում, բայց ես գտնում եմ, որ դա ճիշտ է, կարողության հնարությունները այդքան են, մենք դրանով չի բավարարվենք, որտեղ մենք մեր երկրի թշնամին չենք։ Ռուսական մամուլը արձագանքում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև լարվածության աճին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հերթական անգամ հայտարարել էր, որ Ղարաբաղի հարցը փակված է, իսկ Զանգեզուրը, Սևանը եւ Երևանը ադրբեջանական պատմական տարածքներ են։ Նիկոլ Փաշինյանը սա սպառնալիք էր համարել Հայաստանի տարածքային ամբողջականությանը եւ մեղադրել Եռակողմ աշխատանքային խմբի գործունեությունը խաթարելու համար։ Կոմերսանտն է անդրադարձել վերջին լարվածությանը։ Ռուսական կոմերսանտը Նիկոլ Փաշինյանը խոսեց այնպես, ինչպես խոսում էր պատերազմից առաջ վերնագրով հոդվածը հրապարակել 3 երեկոյան, որում փորձել է ամփոփել վերջին օրերին հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող հրաձգությունները եւ լարվածության նոր փուլը։ Հոդվածի հեղինակները նկատում են, որ Փաշինյանը պատերազմից հետո թերևս առաջին անգամ նորից հայտարարեց Ղարաբաղի ինքնորոշման համար պայքարի մասին եւ հավելում՝ Հայաստանի վարչապետի պաշտոնակատարը ակնհայտորեն ընդունեց Բաքվի մարտահրավեր, որը մտնելով բարերի պատերազմի մեջ, որը նման է նրան, որ 1 տարի առաջ էր, ինչին հետևեց ռազմական բախումը։ Ռուսական պարբերականը ուսումնասիրել է կառավարության նիստին Փաշինյանի երեկվա ելույթը եւ գրում է, թե Փաշինյանը փորձել է համոզել ընտրողներին, որ ազգային շահերի դավաճանության մասին խոսք անգամ չկա։ Հայաստանի վարչապետի պաշտոնակատարի այս ելույթը պատասխան էր Ալիևի հերթական հայտարարությանն առայն, որ Երևանը, Սևանը, Զանգեզուրը պատմական ադրբեջանական տարածքներ են եւ ադրբեջանցիներն անպայման կվերադառնան այնտեղ։ Bizim doğma torpağımız Zengezur'dur. Bizim doğma torpağımız Göyçe Mahalı'dır. İravan'dır.
Նման հայտարարությունը նոր չէ։ Ալիևը պարբերաբար խոսում է սրա մասին եւ ամեն անգամ փորձում է նման հայտարարություններով խոցել Հայաստանի իշխանություններին, գրում է ռուսական բարբերականը։ Մոսկվայում նկատել են, որ Բաքուն Փաշինյանից այլ պատասխաններ ակնկալում պաշտոնական Երևանը հանդես է եկել ԵԱԿ Մինսկի խմբի ղեկավարության ներքո բանակցությունների վերսկսման օկտին, որը դուր չի գալիս Բաքվին։ Բաքուն իսկապես պարբերաբար հայտարարում է, թե Մինսկի խումբը անելիք չունի, քանի որ Ղարաբաղյան հակամարտությունն արդեն գոյություն ունի եւ հաջորդ քայլը, որ Ալիևը սպասում է Երևանից հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի տակ ստորագրությունն է, որից հետո Բաքուն կհայտարարի, որ այդ ստորագրությամբ Հայաստանը ճանաչեց Ղարաբաղը Ադրբեջանի մաս։ Ի դեպ, ռուսների համար էլ է սա բարդ հարց, քանի որ ռուս խաղապահները Ղարաբաղում են, քանի դեռ կա հայաբնակ-լեռնային Ղարաբաղ եւ քանի դեռ կողմերը ընդունում են, որ խնդիրը դեռ կարգավորված չէ։ Հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրից հետո Բաքուն, ինչպես նշում են վերլուծաբանները, միանգամից կբարձրաձայնի ռուս խաղապահները Ղարաբաղից դուրս բերելու հարցը։ Խաղապահները նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Ղարաբաղում պետք է մնան 5 տարի։ Ռուսական բոլոր լրատվամիջոցները վերջին օրերին հայտնել են հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող փոխհրաձգության մասին, իսկ Կոմերսանտն իր հոդվածում նաև շեշտում է, թե հայկական լրատվամիջոցները վերջին օրերին հայտնում են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանի ամենածանր հատվածներում ռուսական զորքերի տեղակայման մասին եւ շարունակում, որ ռուսական զորքերը սակայն միշտ չէ որ օգնում են, քանի որ սրացման պատճառներն ամենայն հավանականությամբ քաղաքական են։ Ի դեպ, ադրբեջանական մամուլը վերջին օրերին շատ ակտիվ է գրում հայ-ադրբեջանական սահմանին Շուշիի մոտակայքում առաջացող սրացումների մասին եւ ակնարկում, թե ռուս խաղապահները չեն կարողանում պատշաճ ձևով վերահսկել իրավիճակը եւ կանխել միջադեպերը։ Ամերիկայում գործող հայկական լոբիստական կառույցներից ամենահայկական համագումարի համանախագահ Էնթոնի Բարսամյանը Հայաստանում է նա 3 հանդիպում ունեցել Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հետ, նշել, որ կշարունակեն ջանքեր գործադրել հայ-ամերիկյան համագործակցության խորացման եւ տարածաշրջանում Հայաստանի դերի ամրապնդման համար։ Սարգիս Հարությունյանի հետ զրույցում Բարսամյանը չի բացառել, որ Հայաստանը կարող է վերստին ներգրավել Միացյալ Նահանգների կողմից իրականացվող հազարամյակի մարտահրավերներ ծրագրում, այն սարեցվել էր ավելի քան 1 տասնամյակ առաջ 2008 թվականի հետ ընդրական արյունալի դեպքերից հետո։ Միացյալ Նահանգները ուսումնասիրում է, թե ինչ նախագծեր կարող է իրականացնել Հայաստանի ենթակառուցվածքներում, ազատության հետ զրույցում հայտարարեց ԱՄՆ-ում գործող հայկական լոբիստական ազդեցիկ կառույցներից մեկի Ամերիկայի հայկական համագումարի համանախագահ Էնթոնի Բարսամյանը. I believe so. I think that's what you're seeing. You're seeing a more intense US involvement in the region. Կարծում եմ, այո, ԱՄՆ նախագահ Բայդենի վարչակազմը ակտիվացնում է իր քաղաքականությունը այս տարածաշրջանում։ Բայդենի վարչակազմը ավելի լավ է հասկանում այս տարածաշրջանը, ուստի ներգրավված են։ ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Ֆիլ Ռիքերներ այստեղ ակնհայտ է, որ հայաստանցի բոլոր ռազմագերիները պետք է անհապաղ ազատ արձակվեն։ Որևէ հիմնավորում չկա, երբ Ադրբեջանը հանդիսանալով զինադադարի փաստաթղթի կողմ հայտարարում է, թե ազատ կարծակի ռազմագերիներին, Ադրբեջանը պետք է ազատ արձակի գերիներին։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը ուշադիր հետևում է Հայաստանի շուրջ տեղի ունեցող զարգացումներին։ Հայաստանին ցուցաբերվող ամերիկյան օժանդակության մակարդակը բարձրացել է հայաստանյան հանրության շրջանում եւ Հայաստանի ենթակառուցվածքներին միտված ակտիվ աշխատանք է տարվում։ Միացյալ Նահանգները ուսումնասիրում է, թե ինչ նախագծեր կարող է իրականացնել Հայաստանի ենթակառուցվածքներում։ Կարծում եմ, Միացյալ Նահանգներում ակտիվ ջանքեր են գործադրվում Հայաստանում ներդրումներ կատարելու համար։ Effort to invest in Armenia. Բարսամյանը չբացառեց, որ Հայաստանը կարող է վերստին ներգրավել Միացյալ Նահանգների կողմից իրականացվող հազարամյակի մարտահրավերներ ծրագրում, որը Հայաստանի մասով սարացվեց Երևանում 2008 թվականի հետընտրական արյունալի դեպքերից հետո։ I think that the United States has made a solid commitment, but it's just the beginning. Կարծում եմ, Միացյալ Նահանգները ծանրակշիռ պարտավորություն է ստանձնել աջակցելու Հայաստանին, սակայն սա միայն սկիզբն է։ Դիտարկում ենք հազարամյակի մարտահրավերներ ծրագիրը, այլ ծրագրեր, որոնք նախատեսում են ամերիկյան աջակցություն այլ երկրներին։ Վստահ եմ, որ ԱՄՆ-ն կմեծացնի իր աջակցությունը, հատկապես տնտեսական աջակցությունը Հայաստանին, քանի որ այստեղ ենթակառուցվածքների, ջրմուղների, ճանապարհների զարգացման կարիք կա, որոնք կօգնեն Հայաստանին առաջ գնալու։ Անշուշտ ԱՄՆ-ն կարող է աջակցել Հայաստանին անվտանգության ապահովման գործում։ Այս հարցը Հայաստանի թիվ 1 խնդիրն է եւ Միացյալ Նահանգները հասկանում է, որ Հայաստանում ապրող մարդկանց համար բարգավաճում կարող է ապահովել անվտանգությունը։
Այս պահին սահմանների անվտանգությունը մեծ խնդիր է Հայաստանի ու Արցախի համար, եւ սա մի հարց է, որի հետ ներկայում գործ ունենք. Border security is a huge issue right now, both for Artsakh and for Armenia, and that's something that we're dealing with currently. Ըստ Էնթոնի Բարսամյանի, տարածաշրջանում ամերիկյան քաղաքականության նպատակներից է մարդու իրավունքների պաշտպանությունը. I think that the US will come in and say, you know, Joe Biden for one is very interest in human rights in the region. Կարծում եմ Միացյալ Նահանգները կգա ու կասի, գիտեք, Ջո Բայդենը անչափ հետևողական է տարածաշրջանում մարդու իրավունքների պաշտպանության արձում։ Ղարաբաղյան հակամարտության ներկայի ստատուս քվոն կարևոր է, սակայն պետք է երաշխավորենք Արցախի հայերի իրավունքները, որպես փաստարկ նշեմ հետևյալը։ Միացյալ Նահանգներից ու ՄԱԿ-ից մարդասիրական աջակցությունը պետք է հասնի տարածաշրջան։ Փախստականները դուրս եկան Լաչինի միջանցքով, օժանդակությունն էլ պետք է անցնի Լաչինի միջանցքով։ Refugees left the Lachin corridor, aid has to go in through the Lachin corridor. Գերմանիայում ուժեղ ջրհեղեղների զոհերի թիվը աճում է վերջին տվյալներով, առնվազն 60 մարդ է մահացել, հիմնական հարվածը գրել է երկրի արևմտյան հատվածը։ Հորդարատ անձրևների պատճառով ջրի տակ են մնացել գետերին մոտ գտնվող բնակավայրերը, տներ են փլվել, փրկարարները որոնում են տասնյակ բնակիչների։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 162-ով, 4700 թեստավորվածների 3.4%-ի մոտ է հայտնաբերվել վիրուսը։ Գրանցվել է հիվանդությունից մահվան եւս 2 դեպք, 106-ը առողջացել են, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 3315 մարդ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավարը հույս է հայտնել, որ Չինաստանը ավելի լավ կհամագործակցի կորոնավիրուսի ծագման տվյալների հասանելիությունն ապահովելու համար։ ԱՀԿ-ն խնդրում է Չինաստանին լինել թափանցիկ եւ համագործակցել հատկապես այն տեղեկատվության առնչությամբ, որը կազմակերպությունը խնդրել էր համաճարակի առաջին օրերին։ ԱՀԿ-ի ղեկավարի փոխանցմամբ փորձ է եղել կանխավ բացառելու այն տեսությունը, որ կորոնավիրուսը կարող էր պատահաբար դուրս գալ Ուհանում Չինաստանի կառավարության լաբորատորիաներից։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, լուրերի հաջորդ թողարկումը ժամը 14-ին է։